Ես ինչպես, ես ոնց անցան, ոնց եկան, հեռացան Օրերը դպրոցական, պայուսակ նստարան Ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ Թե հեքիաթ կախարդական Եվ թե կյանքեր իրական Ու կարծես երեկ էր դեր Դասերու դասարաններ Ախ ես ոնց հեջեր մակել Իմ դասատուն են ճահել Ու հնչեց զանգը հնչեց Ու հնչեց վերջին անգամ Վերջին ծաղիկներով Մի քիչ թացաչքերով Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին Բայց ինչ արած մնաք բարով Ու հնչեց վերջին անգամ Վերջին ծաղիկներով Մի քիչ թացաչքերով Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին Բայց ինչ արած մնաք բարով Նորից եմ ճանապարհում դեպի նոր կյանք։ Կցանկանայի ձեզ մաղթել առաջին հերթին մեծ հաջողություններ, բազում հաջողություններ, առողջություն, որ առաջին հերթին ապրեք խաղաղ երկնքի տակ և լինեք երջանիկ ամենակարևորը։ Գլորվեցին տարիները և ուշ դարձան լավ օրերը։ Մեր սրտերում միշտ կմնա հոգեհմա մեր դասերը։ Հուշ կմնա և չեն մարի, սեր ու կարոտ կպարուի։ Սրտի խորքում մի ցավ անած, բայց դե կյանք է, գնանք առաջ։ Ձեզ բարի երդ, իմ սիրելի Իննի Հինգ։ Հետ միշտ կմնան անմորած, անբաժան Հուշերը դպրոցական, օրագիր պահարան Ինչ ուրախ էր, ինչ անհոգ, թե ձմեր էր և թե շոգ Թե տանիք էր հայրական և թե տուն նավ իրական դուն աստում է իր կողքից մանկության ընկերուհից բայց այսօր արի ու տես ես կարծես սիրում եմ քեզ ու հնչեց զանգը հնչեց ու հնչեց վերջին անգամ վերջին ծաղիկներով Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած մնաք բարով ու հնչեց զանգը, հնչեց վերջին անգամ
Încet, zângă, încet, cu încet vecina mea. Vecin, țavic nero, mic pici, tațacchero. Carote lui enc-nenc, dă proț nu bălorim mai țințarat. Pitigănam, mănac, baro. Ամենաբարի ու լուսավոր դասվարի հետ, ով տվեց մեզ այնքան սեր ու ջերմություն, որ պատկերացնել ու ենթադրել անգամ չէինք կարողանում։ Ես ստացվեց այնպես, որ այս կարևոր պահին դարձավ Տիկին Անտոնյանն է մեր կողքին, որի դրական մանցպական կերպարով ճանապարհի դեպի մեծ կյանք, դեպի անորոշ, բայց պայծառապակա։ Վերջին դաս, վերջին զանգ, վերջին մի տեսակ շատ տխրություն ու թախից կա այս բառի մեջ։ Լավ է։
Օրդնյա վերմեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հելգին ասես սուրբ եղիցի անունքո, եգես է արքայի թունքո եղիցին կամքո, որպես հելգին սե հելգին, ըսաց մեր անավազոր դումնըզ այսոր, և թող մեզ պարտիս մեր, որպես եմ մեր թող պերոց պատավանած, և մի տանիրս մեզ իմպործություն, այլ պրկյազ մեզ իչանե, զիկո է արքայի թուն և զորություն, և քարքայի դրանս, ամեն։ Իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է, որ բարի հանճար է բոլոր նրանց համար, ովքեր առաջնորդում են նրանով։ Զգոնության սկիզբը բարի Աստված պաշտությունն է, բայց ամբարիշները արհամարում են իմաստությունն ու խրատը, լսիր որդյան հորդ խրատը և մի մերժի մորդ պատվիրանը, որպեսի շնորի պսակ կլես քո գլխին և ոսկի մանյակ քո պարանոցին։ Ալելույա, ալելույա, դեր մեզ սրբդության քո հանդիման երզի սևի բարդության քո խարադերսես, ալելույա, որդի խաղություն ամենեցում, և ընդող գույտքում երկյուղատության լավարոք, հետ հարության դիարան մերով, Հիսուս է Քրիստոսըն։ Իսկ մետասարաշակեր կնգնացին իլադել յարըն, որ ժամատի եղեր նոցա Հիսուս, իպրև դսինս դա երկիրը բակին նմայով մանք, հերկվացան։ Եմատության Հիսուս հոսան ընդոսա եմ ասեմ, տվար ինձ ամնայն իշխանջուն էր գին սելենգրի, որպես առակյած իսանք և ես առակյան ուզես։ Գնացեք այս ու ենդև աշակեր դեցեք զամնայն նրոսս, մգրդեցեք իզնոսամ, հանուն հոր և որդու է ոգույն սարապան։ Ուսուցեք նոցավ այլ զամնայ, որ իշ պատրեցի ձեզ, և ավասի ես ընձեզ եմ զամնային ավորս, միր չէ մի կատրած աշխար։ Տելոր միա, տելոր միա, տելոր միա, արդ խնդրում ենք քեզ, բարժարված մողորմ Աստված, ընդունիր մեր երկրպագությունը, լսիր աղաչանքներն ու խնդրվածները, որովհետև քեզ ապավիրելով ակնկալում ենք առատ գողորմությունըդ և անսպար գթությունըդ։ Տեր, օրհնիր քո այս աշակերտներին և նրանց գործերը, և փրկիր սրանց չարի աշակերտներին, և չարի ձերքին նրանց ուսուցիչներին, պարգևելով մարմնավոր կարիքների ապահովում և արդյունավորելով նրանց աշխատանք ու վաստակը, օրհնի նրանց, ինչպես օրհնեցիր Աբրահամին, Իսահակին և Հակոբին, ինչպես հոր երանելուն աճեցրու և բազմացրու նրանց ժառանգներով և ամենայն բարություններով։ Տեր Աստված, պարգևիր սրանց առողջ կարողության ուղիղ հավատով եմ երկմիտ հուսով, հանապաս աղոթել ամենամեծ Տերության և իրենց բարության մեջ վայելել քո անսպար բարությունը։ Տեր, նրանց մտքերում ամրապնդիր քո սուրբ պատվիրանները,
եւ իմաստություն դուր քո արչեւ մշտապես բարին խոսել եւ գործելու չար խորհուրդներից խոսքերից եւ գործերից փրկիր նրանց եւ թագավորության տան սպարգանձերից վարձատրի նրանց ուսուցիչների եւ մենք գոհանալով հավիտյան պիտի փառավորենք հորը որդուն եւ սուրբով գույն այժմ շարգյան սավիդենից ամեն օրդնյալ մեն Իսուս Քրիստոս ամեն հայր մեր միասին Սուրբ գեղեցիկ ամքո, ես ձեզ արդարություն քո, գեղեցիկ ամքո, որպես եղինս եղերդիս, սաց մեզ հանապազոր, դուլ մեզ այսոր, և թող մեզ մարդիս մեզ, որպես ես մեզ թող թող մերոց բաղապանած, և մի դարդերս մեզ փորձություն, այդ գյաս մեզ իճարես, Սիկոյան կարիսունեց զորություն, Օրդյան եղերուի շնորհացած քով քույն գնահատության եւ դերն մեն Հիսուս Քրիստոս եղեցին ձեզ ընդ ամենսյան սր ամեն։ Բարի ես նոր կյանք ձեզ, Աստված պահապան ձեզ բոլորին, եւ ինչպես առաջած գրքում ասեց, իմաստությունը գանձ է, որ ամեն մարդու Աստված չի տալիս, տալիս նրանց, ովքեր կարիք ունեն։ Այսինքն նրանք, ովքեր հասկանում են ինչ բանի իմաստությունը, նրանք, ովքեր աղոթել գիտեն եւ Աստծո պատվիրանների մեջ են ապրում, հենց այնպես չի տրվում։ Այնպես որ եղեք աղոթասեր, ծնող մեծեր հարգող, պահեք այն պատվիրանները, ինչ որ ավետարանը գրում է, սիրիր հորդ, սիրիր մորդ, եղբորդ, քրոջը, չի լինում այնպես, որ մեկն ասում է, ես սիրում եմ, բայց չի սիրում, իր պահած գործողություններից երևում է։ Ասում է, Հակոբոս Առաքյալը ծառը իր պտուղից է ճանաչում, մարդն իր գործերից։ Եթե դու գործով չես ապացուցում, որ քո հնումորը սիրում ես, քո ընկերը չէ, քո եղբորը սիրում ես, նշանակում է քամու նման մի բան ա քո ասած, եկավ ու անցավ։ Չէ, այդ մասին է ավետարանը, պատվիրանը ձեզ, որ հաստատուն եղեք ձեր հավատքի եւ պատվիրանները կատարելու մեջ։ Եվ Աստված ձեզ առջև կբացվի այն բոլոր դռները, որոնք ձեզ տոնում են թաք։ Կբացվի բոլոր դռները։ Կհասնեք ձեր երազանքին, եթե այդ հետ պատվիրանը պահեք։ Սիրեք միմյանց, լինեք աշխատասեր եւ Աստծո պատվիրանի մեջ ապրեք։ Չմտածեք, որտեղից ինչ կողանամ, թալան եմ, ինչպես շատ է։ Իր հորեղբայրը գողանում է, երեխանը մեծանում, տեսնում որ ավազակ է հորեղբայրը, մեքենա ունի, ես այն ասում է, ես էլ գող դառնամ ավազակ։ Չէ, նրանց ոտքերը կարճ է, կյանքն էլ հետը։ Ոչ մեկից նման մարդկանցից օրինակ վերցրել պետք չէ, օրինակ վերցրեք ավետարանից, որ բարի սերմնացան դառնան, ձեր ինքները ձեր կյանքի համար։ Կյանքում բարի սերմերս ցանեք, որպեսի բերք առատ լինի ձեր կյանքի։ Բոլոր ձեզ սիրեն, հարգեն և ձեր հավաքած բերք կարողանաք հանգիստ, խաղաղ, ուտել, վայելել, ուրիշներին էլ լավություն ունենալ։ Դե Աստված ձեզ հետ, բարի երգ դիտին, Աստված բարձրացնի։
ես ու դու ունենք մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի. Ես ու դու ունենք մի պատմություն, իմ ու քո դպրոց երջանկություն, հարազատ մի ընտանիք, ուրան հոգ ենք երջանիք. Դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան գլոր գլոր, ժամանակ մի պահ արել ես տան ու դարձել ես վերջին ձան. Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ քաղաքապետի պաշտոնակատար Լևոն Հովանեսյանի ուղերձը ձեզ ուղղված, հետո ես խոսքը կասեմ։ Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ բոլորիդ արդեն գեղեցիկ ավանդույթ դարձած շարժան օրվա կապակցությամբ։ Դպրոցական ուսումնառության ավարտը խորհրդանշող վերջին ձան ու մեկ այլ խորհուրդ։ Այն ձեզ առաջնորդում է դեպի նոր կյանք, դեպի առավել մեծ նպատակներ։ Համոզված եմ,
Որ դպրոցական տարիներին ստացած գիտելիքները կօգնեն ձեզ դառնալ համայնքի արժանավոր քաղաքացիներ և դրանք կիրառելու նպաստներ երկրի և համայնքի հետագա զարգացմանը։ Հարգանքով, Հերմա Հովանիսյան։ Նայրի Զարյան անուն դպրոցի 63-րդ և ին որպես տնօրեն առաջին շրջանավարտն է։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ ձեր կյանքին այս կարևոր շրջափուլը ավարտելու կապակցությամբ։ Ցանկանում եմ, որ դպրոցում կերտած ձեր ինքնությունը արտահայտի մեծ պատասխանատվությամբ։ Հիշա մեր քաղաքի, բարօրություն մեր երկրի։ Կյանքի բոլոր շրջադարձերում ուզում եմ, որ առաջնորդվեք մարդ մնալու սկզբունքով, արժանապատիվ ապրելու սկզբունքով և միշտ հիշեք, որ լավագույն մասնագիտությունը մարդ կոչումն է։ Խնդրեք գեղեցիկ ու գնահատելին ամեն օրեր, ազն և շիտակ քայլեք կյանքում։ Հյուսեք բարի երազանքներ, դարձեք դրանք նպատակներ և ստատ հարյոր գնացեք դրանց ետերից, նվաճեք վարձունքը, մենք հավատում ենք ձեզ, ձեզ դա ուրել մանդություն։ Ասոտը պրտրել է, ասոտը պրոց մտնենից ես տեսել ես մրան։ Հետիկին անդինյան, գնացերալի անդաբեիք, ու հետև։ Անդաջան։
Հայց ես ընկել ադրեք ամի, այս ընկել ադրինակ, լիանա բերկրում հետ էր սանկան դեղիս չի լսմում։ Սանը բաղումց հնչել է աշրջան, ժահացությին այլ։ Ես որ չեմ կապը հերացս է դիվեք իչպես միշտ Կոնե հասկանում են չասերը։ Սոնա ջան, սերը շատ մեծ հասկանում։ Օրինակ սերը տանիքի հանդեպ, սեր մոր հանդեպ, սեր հայրենիքի հանդեպ, սեր ընկերության հանդեպ, սեր արեստի հանդեպ, սեր ուսման հանդեպ, սեր սպորտի հանդեպ։ Ես ինքը դրեց որ հասկանում, թե որ քան է հասկանում։ Անգամ սիրահարվել է։ Ուզում եմ որ միշտ սիրված եմ։ Սիրեք եթե համատեք այդ սերը։ Կարծեք թե այսօր հասունացավ մեր վերջին դասը։ Եկեք այսօր խոսենք սիրո մասին։ Սանկի շատ խոսքեր, դեպի մետ կյանքը ճանապար է դվախում սերուններ, տխրել ուրախացել է նրանց են զուգահեր։ Թվում է, թե վաղուց ամեն ինչ ասված է, չի մինացել ոչ մի նորություն, բայց մենք այսօր որոշեցինք խոսել կարևորի մասին, ներկայացնել ձեր սիրո մատուցման մեր տարբերակը, նորովի ու մի քիչ է նիրովի։ Վերջին դաս, վերջին ժամ, վերջին, մի տեսակ շատ նրբություն ու թախից կարծվանքը։ Բայց ինչ որ պատում է քեզ եւ որոնում ես ասելիքը։ Հարազատ միջավայրից բաժանվելու ու Սերը, աշխարի եմ արդության հատեր սկսում է, պրոցում հատեր նստարակաց։
Հեծանստայինց է մենք ուշադիր հետևում ունայրավում, հարգում և սիրել ձեզ, սիրել և սիշել։ Այս տարիների ընթացքում մեր հոգում ուրաշում են ձեր հայացքում շուկիցները։ Հարազատ, բարի, սիրելի ուսուցիչներ, ձեզանից յուրական ճյուղներ վախեցին են հողատելով, իր ձեռագիրը մեր գայացման մեջ, իր տանջանքն ու չարչարեքը մեր գիտելիքի աղբյուր հանդիսանալու գործում։ Թեև դեռ մեզ փոքրուս սովորեցել ենք գնահատել ու շնորհակալություն հայտնել, բայց այս բարակյաց շնորհակալություն բառը չի կարող ապահովության ու խորության մարտահրավերել այն մեծ երախտագիտությունը, որ զգում ենք ձեր անունով, սիրելի ուսուցիչ։ Ինքը մնաք մեր հուշերում, ձեր անունացող նվիրվածությամբ, ձեր տված սիրով, գիտելիքներով ու հարգելությամբ։ Ինչպես արդեն հասկացանք, սիրո դրսևորումները շատ են։ Տերորորից մենք ճաշակում ենք ծնովական, հատկապես մայրական սերը, ամենաանաչար ողնավաճան, ամենաներով ու ամենակարող սերը։ Ինչպես ասել է Ավետիք Իսահակյան, ամենագեղեցիկ բանն աշխարհում մոր աչքերն են, թեկուզ միայն մայր ունենալու համար արժե աշխատել։ Thank you.
ասելա բացրոց սիրո մասին եւ չանդրադառնալ ընկերությանը աններելի է։ Իսկական մաքուր անկեղծ ընկերությունը նույնպես սկսվում է դպրոցում։ Դպրոցում ենք մենք հասկանում ու ճաշակում ենք երրորդ իրական հարցությունը՝ դրա առաջնությունն ու կարևորությունը։ Ասում եմ, ընկեր չունեցող մարդ նման է մի քեվանի փոխունի, չէ՞ որ հենց հավանանի ընկերոս կողին է քեզ ուզի ապրեք ու անվանվել։ Ինչպես դեցնում եք մեթոդին է դեցնան սամասկյո, բարդ մարդկային մատքորսկյո։ Եվ հենց այդպես վերնավորված են ու մտնենք նոր կյանք, որտեղ մեն ձեր շատ սերեր ու գույզեր են սպասվում։ Ուզո՞ւ եք։ Ոչ, վստահի։ Կյանք լճված խորտանոտում ունենք նաև այն մեծ սեր, որի մասին գրել են Սևակ Ուլտերը, Չարենց Հուսարեկյանը։ Եվ այստեղ հաստատ մեզ օգնության կգաբիրականության դասերին մեր անցած կսովորածը եւ մենք կարողանանք ճիշտ իրացին կողքից։ Ասում է, սիրուց է սկսվում բոլոր երազանքները։ Մենք ապրում ենք, քանի դեռ սիրում ու երազում ենք։ Երբ սիրում ու երազում ես, կյանքն ավելի է ճանաչում, հրաշալի ու ցանկալի։ Պետք է կարողանալ երազանքով ապրել կամ ապրել երազանքների աշխարհում։ Կարևորը երազանքներն ու նպատակ դարձնելն ու նրանց հետևից գնալը։ Երազանքների իրականացման ճանապարհին պետք է նեն համար չանցնել ու երբեք չկրկնել։ Հիմնականում իրականացված երազանք նորովի առաջնորդությամբ։ Դե ի՞նչ, մեզ ունում է միայն հավատալ լավին, հարում ու մեր երազանքին։ Եվ որքան են գործակոտի, պետք է հրաժեշտ ենք ձեզ, սիրելի ուսուցիչներ, Արազատ, որպեսզի գնանք մեր երազանքների հետևից։ Կապույտ, կապույտ երազանքների հյուսվածին, դիրակ դեպի երազանք, դեպի ավատար։ Իմ ընկեր, ձեր կրկում, գնանք մեր երազանքների հետևից։ Hindu tahits mi asine
շփտում ենք մենք իրար, մեր մեջ հուշերն են նույն վար, ուրախ տխուր նույն խոհերը, իսկ շուրջը տաք հայացքներ են, դեմքեր էր այնքան հարազատ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ,